Անվտանգության աշխատանքի չէ։ Ինչ խփելու է ծախած նշեցիք, այսինքն մեքենայի մեջ միջադեպ է տեղ ունեցել, մի փոքր մանրամասնիկ մեքենայի մեջ ինչ է տեղ։ Ինչ խոսակցություն ձեր կյանքին մահված բառանից եղել է։ Հրապարակը այս բանի համեմատելովս մեղադրանքը առևանգման համար է, այն մյուս հանգամանքները, որ դեր են ունեցել, քննական կոմիտեն հարցի համար դրանք որպես մեղադրանք ներգրավելու գործի։ Դատական պրոցեսը ինչ որ փուլի կարծամ սոցմուխները կհրապարակեն։ Ինչ է դուրս թռել մեքենայից, ինչ ստացվեց, որ դուրս թռավ։ Մի փոքր կմանրամասնեք, ամեն դեպքում ինչա տեղի ունեցել։ Ստերության հարգելի, ես դուրս թռա մեքենայից, այն պատճառով, որ ես չէի կարողանում այդ կետը դուրս գալ մեքենայից։ Իսկ Զայանը Մարտիրոսյանը մի բան արգելակել, բանուկ խոսելս հիմա բանուկ փողոցում կարող է հենց այդ պահին արգելակել, որ պարին որ դուք եք ցանկան, պարոն Բաշյան, այդ մասին մտածել եք, հենց այդ պահին արգելակել, երբ որ դուք եք ցանկան։ Մեքենան չէ կանգնեց։ Ասում եք, չի կանգնեցրել։ Այդ պահին բանուկ փողոց է եղել, այսինքն երթևեկություն։ Այսինքն մի անգամ կարող եք կանգնել ձեզ։ Իմ ձեզ ներվելուս հետո որ կանգնել։ Ոչ, ձեզ ներվելուս առաջ կանգնել։ Դրանից դեռ մի 7 րոպե առաջ բանից ես պահանջում եմ պահի մասին։ Իսկ ինչու եք ուզում։ Ցուցմունքները մեջ ամեն ինչ շատ հստակ, բարձ, հասկանալի ասում եմ։ Մի բան ճշտենք, Գայանե Մարտիրոսյանը ձեզ ասել է, եկեք նստենք գնանք Եռաբլուր, տեսեք թե ձեր հայրը ինչ է վերել մեր գլխին կամ ինչ է արել։ Ասել է այդպես բան։ Հիմա խնդրում եմ ասեք, ձեզ ասել է։ Հիմա ասել է։ Ցուցմունքները կհրապարակեն բոլոր դետալները։ Դուք ինչ չէ, հիմա դուք էստեղ եք, դուք ասեք, ձեզ ասել է։ Պարոն Փաշինյան, ձեզ նման բան ասել է թե ոչ։ Պարոն Փաշինյան, մի հարց էլ էլի, դուք կողմեք, որ Գարնե Հակոբյանը ազատ արձակվի կալանքից, ինչ եք մտածում։ Հարգելիներս, մի վարքյան, Հայաստանի Հանրապետության կներեք։ Իսկ ինչ գիտեք, հանցագործությունը եղել թե ոչ։ Վստահ որ հանցագործությունը։ Պարոն Փաշինյան, վստահ որ հանցագործությունը։ Ոչ, ես դուրս եմ ցած բանկի։ Դուք արդեն կանխակալ ասում եք, որ հանցագործություն է։ Վստահ եք, որ հանցագործություն է։ Ես դա չեմ ասել, ուշադրություն նորից լսեք։ Բոլոր փախ, բոլոր հանց։ Մեկ էլ բտան դեսնեք, բան Փաշինյան։ Հայ։